Կրթության բնագավառում անընդհատ փոփոխություններ են կատարվում։ Ներմուծալենք օտարը առանց ազգայինը հաշվի առնելու։ Այսօր օրակարգում ազգային կրթակարգի մշակումն է։ Դրսի փորձն այստեղ պիտի կիրառվի այնքանով, որքանով դրանք ընդունել են ազգային կրթահամակարգի համար։ Ապահովել հայ տեսակի շարունակականությունը, սա է ուղենիշը։ Սեփական մտավոր կենսունակներու ժանրաժշտությունը նամանավանդ այսօր շատ սուր է զգացվում։ Ամբողջ աշխարհում գիտության զարգացման համար հսկայական միջոցներ են ծախսվում։ Մենք հայտնարարությունը ունենք, սակայն կարող ենք ստեղծել միջավայր, որտեղ շնորհալի անհատը զարգանալու հնարավորություն կունենա։ Մենք հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում մի հաստատություն, կլինի Երևանի պետական համալսարան, կլինի Ստեփանակերտ, կլինի Պոլիտեխնիկ, չի կարող այդ որակապողը։ Ուրեմն, բայց կարող է Հայաստանի Հանրապետության ինֆրաստրուկտուրան, ակադեմիան, համալսարանները, տեխնոկենտրոնները, Սինոպսիսը, չգիտեմ, ինչ որ կա, կարող են ապահովել մի միջավայր, որտեղ մարդը պտտվելով քո առանձնաշնորհյալ երեխաները, 10 հոգի, 12 հոգի, քանի հոգի, իրենք կկարողանան ստանալ ամենաառաջավոր դրույթը։ Մենք պարտավոր ենք մեր ցանց ստեղծել Հայաստանի Հանրապետությունում, որ այդ երեխաները կարողանան ազատ պտտել, եթե ինքը գիտի, որ Պոլիտեխնիկ ինստիտուտում մի դասախոսություն է կարդում, որը շատ կարևոր է, եւ ինքը սովորում է Երևանի պետական համալսարանում, ինքը պետք է կարողանա գնա այդ Պոլիտեխնիկ ինստիտուտի կրթական ծրագիրը վերցնի, բերի իր կրեդիտը միացնի եւ ստանա այդ կրթությունը։ Սա ցանցային համալսարանի գաղափարախոսության հիմքն է։ Շնորհալի երեխաների զարգացման համար պայմաններ կստեղծվեն ավելի վաղ օղակներում։ Մենք անպայման ուզում ենք Երևանի պետական համալսարանում բացենք ուժեղացված խմբեր։ Այդ հավասարեցման գաղափարը բարձրագույն կրթության համար չկա։ Եթե կա խումբ 7 երեխա, 8 երեխա, որոնց ավելի են, իրենց համար պետք է հատուկ պայման ստեղծվի մասնագիտական կրթության համար։ Կվերականգնենք երևի մեր ֆիզմատ դպրոցներից հարցազրույցով ընդունելության ձևաչափը։ Որակյալ կրթության ապահովումը բոլոր օղակներում այլևս ազգային անվտանգության խնդիր է։ Կադրերն են ամեն ինչ որոշում։ Ուշադրությունը բնական գիտությունների զարգացման նկատմամբ կրկնապատկել է պետք, օտար լեզուների իմացությունն էլ մասնագիտական խորացված մակարդակով պիտի լինի։ Համալսարանների զարգացման գրավականը նրանց ինքնավարության բարձրացումն է։ Բարձրագույն կրթության մասին օրենքում փոփոխություններ կատարելով են մի շարք հարցերի լուծում գտնելու, սակայն յուրաքանչյուր բարձրագույն ուսումնական հաստատություն պիտի ունենա իր զարգացման տեսլականը։ Համալսարանները պիտի չնստեն միայն ուսանողների վճարների վրա։ Համալսարանները պետք է կարողանան իրենք որոնել եւ գտնել լրացուցիչ ֆինանսավորման աղբյուրներ։ Եվ պետք է կարողանան ձևավորել իրենց անձեռնամխելի ֆոնդերը, որտեղ կարող է իրենց շահույթի մի մասը աստիճանաբար փոխանցեն, դրանց ոչ ոք իրավունք չունենա կպնելու, դա լինի համալսարանի այն ֆոնդը, որի տոկոսներից նոր համալսարանը իրականացնի իր ծրագրերը։ Որտեղ տեսեք, մենք ունենք երկու համալսարան Հայաստանում, երկու տիպ։ Ունենք ամերիկյան համալսարան, եւ ասենք ունենք մեր պետական հասարակական համալսարանները։ Ամերիկյան համալսարանում, ասենք, եթե մեկ ուսանողը իրենց վրա նստում է ինչ-որ X գումար, ուսանողի բարձրավճարը այդ X գումարի մեջ կազմում է ընդամենը 30%։ Մնացած բյուջեն համալսարանը ձևավորում է այլ մեթոդներով, ոչ պետական բյուջեից։ Մեզ մոտ, մենք պետական բյուջեից մեր համալսարաններին տալիս ենք 15-20% աջակցություն բյուջեի, 80%-ը նստում են ծնողների բարձրավճարների վրա։ Եվ ինչպես են դա օգտագործում, դա է մյուս խնդիրն է։ Այսինքն մենք ունենք համալսարաններ, որտեղ 3-4000 ուսանող ունենք, բայց կարող ենք գտնել 4 պրոյեկտներ, 5 պրոյեկտներ, 6 պրոյեկտներ, այդ պրոյեկտները իրենց համակարգով։ Իսկ ադմինիստրատիվ ապարատ, ուսանողների թվակազմ, հասկացությունը եւ դասախոսների սարսափելի բաներ կա։ Պետք է արմատապես փոխվի համալսարանական խորհուրդների ձևաչափը։ Խորհուրդները պետք է ազատվեն, իսկապես լինեն մարդիկ, որոնք կարող են համալսարանին օգնել, եւ պետք է կառավարման համակարգը իջեցվի ֆակուլտետների ինքնիրավասությունների մեծացմանը։ Պետք է կարողանանք տարանջատենք դիտական խորհրդի աշխատանքը համալսարանական կառավարման համակարգը։ Գիտության բնագավառում հեղափոխական կտրուկ փոփոխությունների չեն գնա, կառուցելու են եղածի վրա, գիտական ինստիտուտները կապել համալսարանների հետ, կրթությունն ու գիտությունն էլ մոտեցնել կիրառական շուկայի պահանջներին, սա է հրամայականը։ Մենք պետք է կարողանանք առաջի աստիճանը այն անել, որ թեկնածուներին համալսարացնենք
PhD-ի մակարդակից լինի մասնագիտության դոկտոր։ Այսինքն մասնագիտության դոկտոր, որոնք անում են, եւ պետք է լինի երկրորդ աստիճան, ինչպես Գերմանիայում եւ եվրոպական երկրներում, գիտության դոկտոր հասկացողություն, որը արդեն վաստակի վրա է լինում, որը մարդու անցած ճանապարհի հիման վրա է լինում։ Եվ փորձենք այս համակարգը աստիճանաբար վերենք հասցնենք ինչ որ մի դրամաբանության, որովհետեւ մենք այստեղ մի քիչ բարդ վիճակ ունենք, քանի որ մենք մտել ենք Եվրասիական տնտեսական ինտեգրման համակարգ, մենք չենք կարող մեր մոտ դնել մի համակարգ, որը տարբերվի, ասենք, այդ ռուսական համակարգից կամ այդտեղ ընդունված ձևաչափերից։ Ի վերջո մենք երկու տեղ մեր վկայականները ճանաչեցնելու հարց ունենք։ Մեկը Եվրասիական տարածքն է, մյուսը Եվրոպական։ Դրա համար գիտության բնագավառում մենք պետք է կարողանանք աստիճանաբար տանենք և փորձենք քիչ-քիչ գիտական ինստիտուտները կապել համալսարանների հետ։ Այսինքն չվնասելով այդ ինստիտուտների ակադեմիական ազատությանը, չվնասելով մթնոլորտին, չվնասելով գիտության թիմի առկայությանը, բայց իրենց բերենք մոտեցնենք կրթությանը, կրթությունն ու գիտությունն էլ բերենք մոտեցնենք կիրառական արտադրական շուկայի պահանջներին։ Ուսանողների բազմակողմանի զարգացման համար շփումները հետաքրքիր մարդկանց հետ անհրաժեշտություն է։ Համալսարանական լիարժեք կրթությունը նախատեսում է փորձի փոխանակում, լասախոսություններ այժմիական թեմաների շուրջ։ Ոչ ֆորմալ կրթություն ծրագրի շրջանակներում բազմաթիվ գիտնականներ են այցելել Արցախի Մայրբու, իրենց գիտելիքները հաղորդել արցախցի ուսանողներին ու դասախոսներին։ Նախաձեռնությունը փիլիսոփայական գիտությունների թեկնածու հասարակական գործիչ Կարեն Օհանջանյանինն է։ Նա որոշել է օգտագործել իր կապերը մեր ուսանողների աշխարհայացքը զարգացնելու, նրանց գիտական տարբեր կարծիքների ծանոթացնելու համար։ Практически где-то полтора года тому назад, но имплементация началась год тому назад. И в чем заключается идея? Я обнаружил, что подрастающее поколение, в особенности студенты, вовлеченные в образовательный процесс в высших учебных заведениях Нагорно-Карабахской республики, недостаточно образованы по широкому спектру развития, человеческого развития. И поскольку я имею достаточно обширные контакты с преподавательским составом, академическим составом армянским, и у меня очень хорошие контакты с зарубежными учеными, преподавателями, я подумал, что можно будет использовать этот потенциал для привлечения вот этого потенциала, использовать для образования наших студентов, и в первую очередь с учетом того, что подрастающее поколение в конечном итоге это наши руководители, чтобы они имели бы обширные познания в широком понимании слова образование. Я поделился с моими соображениями, с президентом и с премьер-министром, которые воодушевились вот этой идеей и оказывают содействие вот в имплементации этой программы. В основном приезжают видные армянские ученые, члены Президиума Академии наук Армении, доктора, профессора, зарубежные ученые. Я привлек даже дизайнера из Барселонского университета дизайна, поскольку считаю, что современный образованный человек должен иметь определенные познания в области дизайна, как одеваться, как вести себя и так далее. И это первый этап. Второй этап будет заключаться в том, что по одной и той же теме будут выступать два очень известных ученых с противоположными точками зрения по одному и тому же вопросу. И это приведет к провокационной дискуссии среди студентов. Это, я думаю, что это будет продолжаться в течение одного года. И на третий год это будут типа конференции, которые со докладчиками будут преподаватели, которые провели курс лекций, а также студенты, которые слушали эти лекции. Изначально было очень трудно, поскольку процесс инерции, отчуждения, вот, восприятия чего-то нового, более глубокого в области образования. Но с течением времени, уже со второго, с третьего проведения вот этих профессорских лекций, я почувствовал, что уже аудитория вовлекается в этот процесс, и сейчас очень активно все это происходит. Сейчас у нас другой этап по просьбе
премьер-министром, мы начали концентрировать свое внимание также на развитии технологического университета. Արցախի պետական համալսարանում կազմակերպվող դասախոսություններին մեծ հետաքրքրությամբ նաև դասախոսներն են մասնակցում։ Շփումը գիտնականների հետ, նրանց հետ բանավիճելու հնարավորությունը մտավոր աշխատանքի անհրաժեշտ բաղադրիչներից է։ Ոչ ֆորմալ կրթության ծրագիրը այդ հնարավորությունը տալիս է։ Հանրահայտ մարդիկ գալիս են, ճանաչված մարդիկ, պահանջված մարդիկ, գիտնականներ գալիս են եւ դա շատ մեծ հոգեբանական ազդեցություն է ներգործում, հետաքրքրություն է առաջացնում, իսկ գիտության ամենից կարևորը դա հետաքրքրությունն է։ Էնշտայնն է ասել, որ գիտությունը հետաքրքրությունից է սկսվում։ Կարծում եմ, որ լինելու է ավելի հետաքրքիր, որովհետև պարոն Օղանջանյանը ուզում է վերջում բոլոր լեկտորներին, բոլոր դասախոսներին միասին հավաքի, չնայած ես չեմ պատկերացնում դա պրակտիկային ոնց է լինելու, բայց կլինի շատ հետաքրքիր։ Սա մի շատ լավ դաստիարակչական կողմ էլ ունի։ Դու սովորում ես լսել այլ կարծիք, դու սովորում ես լսել այլ կարծիք, հետո մեծություններ են գալիս, գիտական մեծություններ, որ դու իրոք լսում ես, ես ինձ հետ եմ բանավեճը սկսում իմ մեջ եւ շատ այո տեսակետներից հեռանում եմ կամ որոշ տեսակետներում ամրապնդվում եմ։ Դասախոսների համար էլ արդյոք շատ կարևոր։ Դասախոսություններ, բանավեճ, նաև միացյալ դասախոսություն, ծրագիրը այս փուլերով է ընթանալու, այնպես որ հետաքրքիրը դեռ առջևում է։